Շնորհակալություն, Տիկին Սաֆարյան, շատ հաճելի է, ողջունում եմ ձեր ներկայությունը ազգային ժողովի դահլիճում, ձեր կենսագրությունից, գործունեությունից, գործունեության ծավալներից և ձեր գործունեության որոշակի դրվագներից կարելի է հասկանալ, որ փաստորեն մարտի 1-ը դարձել է ձեր կյանքի գործը և ձեր առաքելությունը, ինչպես մարդու իրավունքների պաշտպանության տեսանկյունից, այնպես էլ Հայաստանի Հանրապետությունում երբևէ այլևս սահմանադրական կարգի տապալման փորձերը բացառելու տեսանկյունից և ամեն գնով թեկուզ միջազգային ատյաններում արդարությունը վերականգնելու տեսանկյունից. Ես իրավաբան չեմ, ինձ նման իրավաբան բան չեն մեր հասարակության զգալի հատվածը, հետևաբար կխնդրեմ ոչ իրավաբանների համար մեզ հասանելի լեզվով բացատրել հետևյալը։ Փաստորեն Հայաստանի Հանրապետությունում 2008 թվականին տեղի ունեցել մարտի 1 սահմանադրական կարգի տապալում։ Այս հոդվածով կային մեղադրյալներ, այս հոդվածով կար վարույթ, որը քննում էր սահմանադրական դատարանը, և փաստորեն հետագայում եղավ այն, ինչ եղավ։ Դրան ականատես եղանք բոլորս։ Հիմա կխնդրեմ ինձ ասել ձեր տեսակետը, ինչու այդպես եղավ, արդյոք հոդվածներ թույլ, ինչպես պնդում էին որոշ փորձագետներ և փաստաբաններ, արդյոք փաստարկներն էին թույլ, արդյոք մեղադրողները կամ մեղադրանքներն էին թույլ, և հետևաբար որ գործոններն էին ուժեղ։ Անկեղծ ասած, ես դեռ շարունակում եմ այս պահի դրության մնալ դժողների և դժողների իրավահաջորդների ներկայացուցիչ, գուցե այդ տեսանկյունից հարցին նայենք, ոչ թե հոդվածը թույլ էր, ոչ թե հոդվածը անորոշ էր, այլ ես կարծում եմ, որ արարքի որակման հարցում նաև լրացուցիչ հոդվածներ կիրառելու անհրաժեշտություն կար, որովհետև դա իրականում քրեական գործի նյութերից պարզորոշ երևում էր, որ հանցավոր խմբավորումներ են, որոնք նաև մեր զեկույցներում են դրանք տեղ գտել, այդ որ զեկույցների բովանդակությունը նայեք և զեկույցների անունները նայեք զինված ուժերի իրային պահեստից, կազմավորված խմբերի կողմից, թիկնազորի կողմից, համազգես ստանալը, կառավարությունից գումարներ ստանալը, ծառայության դիմաց, այս բոլորը հանցավոր համագործակցության խմբի հատկանիշներին ակնհայտորեն համընկնում է և չգիտեմ ինչու դատախազությունը որոշեց, որ միայն սահմանադրական կարգի տապալման հոդվածով պետք է գործը մտնի դատարան։ Իրականում սահմանադրական կարգի տապալման ուղված գործողություններ են դրանք եղել, որով է մեկը չի ասում, որ այդ հոդվածի քրեաիրավական որակման հարցում կա անհամապատասխանություն։ Պարզապես կրկին բախվում ենք այն իրողությանը, որի վերաբերյալ ես նշումներ արեցի, այո, դեռ իրենք իմ գործընկերները չեն, բայց ես իմ կարծիքն եմ ասել այդ կայացրած որոշման կապակցությամբ, պնդում եմ այդ կարծիքը, ես գիտեմ եմ, որ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահը և նրա շուրջը նստած պաշտպանության նախարարն ու գենշտաբի առաջնորդը չեն կարող չիմանալ սահմանադրության առաջի հոդվածի, երկրորդ հոդվածի, մարդու իրավունքների արժանապատվության, ոտնահարման, Հայաստանի Հանրապետության ժողովրդավար լինելու, իշխանությունների տանջատման սկզբունքի խախտելու և դրա քրեորեն հետապնդելի արարք լինելու հանգամանքի մասին նրանք չեն կարող պատկերացում չունենան, իսկ եթե պատկերացում չունեն, սա մեր երկրի մասին ավելի վատ պատկերացում է առաջ բերում, որովհետև ինչպես կարող է երկրի նախագահ նշանակվել մի մարդ, որը Հայաստանի Հանրապետության սահմանադրության առաջինից 5-րդ հոդվածները չի հասկացել, գործողություններ է կատարել ուղիղ ընդեմ այդ հոդվածներով նախատեսված արգելված գործողությունների և ստացվել է այն, ինչ-որ մենք ունեցանք 2008 թվականին։ Ամեն դեպքում սահմանադրական դատարանը իր պատճառաբանություններն ունի այս հարցում, անգամ դատավոր կա, որը մնացել է առանձին կարծիքի, մենք էլ կարծում ենք, որ այդ որոշումը իրավակիրար պրակտիկա չպտի ունենալ ու չի ունեցել։ Հավատացեք, դրանից հետո սահմանադրական դատարանը ընդունել է բացարձակապես այլ կարգի որոշումներ։ Օրինակ, սահմանադրական դատարանը որոշում է ընդունել այն մասին, որ դատավորը իրավունք չունի իրավական որոշակության խախտման վերաբերյալ, իրավական որոշակության անորոշության վերաբերյալ սահմանադրական դատան դիմի, որովհետև դատավորը ինքը պետք է քննության առարկա դարձնի իր դատական քննության ընթացքում քննության առարկա դարձնի այդ գործը, և այդ գործի արդյունքում իր ձևավորված բովանդակության սահմանադրականության խնդիրը արդեն անհամապատասխանության պարագայում նոր
սանանդրական դատան դիմի, ոչ թե նախապատրագործի նախապատրաստական փուլում դիմի սանանդրական դատան։ Այսինքն հիմա սանանդրական դատարանը այս հարցի հետ կապված ունի երկու տարբեր մոտեցումներ։ Մի մոտեցման ես ներառուսում եմ խնդրում ընդհատելու համար, առաջարկում եմ արձագանքից հետո շարունակել, որտեվ ժամանակը լրացել է։ Համեցեք արձագանք։ Շնորհակալություն Տիկին Սաֆարյան, ազգային ժողովի վստահության քվեի արժանանալու պարագայում դուք համալրելու եք Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանի դատավորի կազմը, ովքեր, ինչպես դուք ձեր խոսքում նշեցիք, կամ նրանցից ոմանք փաստորեն որոշել են, որ 2008 թվականի Հայաստանի Հանրապետությունում մարտ ամիսը ամսի 1 չի ունեցել։ Ես այդպես հասկացա և կխնդրեմ դարձյալ որպես ոչ իրավաբան ինձ և մեր հասարակության ոչ իրավաբան հատվածի համար ասեք, հնարավոր է արդյոք վերավորակավորել այս հոդվածը և նորից բացել մարտի 1-ի էջը կամ վարույթ ընդունել սա, և երկրորդը ինչպես եք պատկերացնում ձեր աշխատանքը սահմանադրական դատարանում որոշ ձեր ապագա կոլեգաների հետ? Շնորհակալություն։ Ես կարծում եմ, որ նաև իրենց կայացրած որոշումը իրենց համար նաև վերանայման հնարավորություն կլինի։ Ես կարծում եմ, ես չեմ կարող ասել այդ որոշման նաև առավել խորքային հանգամանքներ։ Այսինքն ես կարծում եմ, որ այստեղ չեմ կարող ասել, ընդհանրապես ասել եմ։ Իմ կարծիքով, իմ համար այնպես չի, որ շատ հեշտ կլինի այս կարգի մտածող մարդկանց հետ սահմանադրական արդարադատություն իրականացնեմ, բայց ես կարծում եմ, որ հիմա սահմանադրական դատարանի որակական կազմում բավականին և մոտ այդ որոշման հակառակ որոշումներ խոսում են մասին, որ երևի վերանայել են իրենց դիրքորոշումը և կայացրել են որոշումներ։ Ինչ վերաբերում է այդ գործի ելքին, այդ գործը դեռ Վճռաբեկ Բողոքով գտնվում է Վճռաբեկ դատարանում, դեռ չգիտենք, վարույթ է ընդունել Վճռաբեկ դատարանը, բայց դեռ չգիտենք, թե Վճռաբեկ դատարանը ինչպիսի մոտեցում կունենա, այնպես որ մարտի 1-ի թեման չի փակվել, մարտի 1-ով կա անջատված գործ, որը քննվում է հատուկ քննչական ծառայությունում, և հատուկ քննչական ծառայությունում քննվող քրեական գործով կարող են իմ կողմից մատնանշված հանգամանքներին անդրադառնալ, արարքի որակումներին դետալավորված մի հատ լավ նայել, մանավանդ որ ունենք նոր դատախազ, նոր մոտեցումներ, գուցե մենք կունենանք հնարավորություն մարտի 1-ի էջը կրկին բացելու և նայելու։